Հանգին դատան, անդառնանք նախորդատական նիստում մեղադրողներից կողմից նիստին չներկայանալու հանգամանքին, նախ դրա մասին մենք պատշաճ գրության տեսքով դատարանին հայտնել էինք այդ պատճառների մասին, դա վերաբերում էր գործով համապատասխան միջնորդություն ներկայացնելու եւ այդ միջնորդություն ներկայացնելու համար ողջամիտ ժամկետ էր պահանջվում եւ այդքանով հիմնավորվում էր մեր կողմից այդ դատական նիստին հարգելի պատճառով չներկայանալու հանգամանքը։ Առաջ անցնելով նշեմ հարգելի դատարան, որ դատարության մասնակցի չներկայանալու պատճառները պարզում է դատարանը եւ դրան գնահատում հարգելի կամ անհարգելի եւ որևէ կերպ չի կարող դա մեկնաբանվել, որ անձը պետք է ներկայանա եւ փորձի պատճառաբանել, թե դա հարգելի է, թե անհարգելի, նման մոտեցումը անտրամաբանական է եւ չի կարող տեղավորվել օրենքի սահմաններում այն պարզ պատճառով, որտեղ չներկայացած դատավարության մասնակիցը նախապես իր չներկայանալու հանգամանքի վերաբերյալ դատարանին պատշաճ տեղեկացրել է եւ հայտնել, որ իր չներկայանալու պատճառը իր կողմից իր դատավարական լիազորությունները պատշաճ իրականացնելուն ուղղված միջոցառումներ ձեռնարկելով են պայմանավորված եւ հետեւաբար դա որպես անհարգալի վերաբերմունք եւ առանց հարգելի պատճառների դատական նիստին չներկայանալը ըստ մեզ գնահատվել չի կարող։ Հավելեմ հարգելի դատարան, որ նախորդի քննարկման առարկա է դարձվել տարբեր դատական նիստերի ընթացքում դատավարության մասնակիցների չներկայանալու հանգամանքների վերաբերյալ, մենք մեր գնահատականները այդ առիթով բազմիցս հնչեցրել ենք։ Ինչ վերաբերում է հայտարարության կարգով անդրադառնալ մեկ հանգամանքի պաշտպանների վարքագծի վերաբերյալ հնչեցրած տեսակետին, պաստաբան Վարդևանյանը հնչեցնում է տեսակետ, որ իր գործողությունները պայմանավորել է օրենքով չարգելված միջոցներով իր վստահորդին իրավաբանական օգնություն ցուցաբերելու հանգամանքով։ Հաշվի առնելով այն հարայտ կանոնը, որ օրենքի չիմացությունը չի ազատում պատասխանատվությունից, եւ հիմք ընդունելով քրեական դատավարության օրենսգրքի 73-րդ հոդվածի 4-րդ մասի 3-րդ կետը, այն որ փաստաբանը պարտավոր է դատական նիստերի դալիճը չլքել առանց նախագահողի թույլ տվության եւ մինչեւ այդ նիստում ընդմիջում հայտարարելը, հետեւաբար իմ գնահատմամբ փաստաբանի վարքագիծը չի համապատասխանում իր կողմից թե փաստաբանի վարքագծի կանոններին եւ խախտել է քրեական դատավարության օրենսդրության պահանջները եւ հետեւաբար ենթակա է քարքապահական պատասխանատվության։ Այսքան։ Հարգելի դատարան, մի քիչ զարմացած եմ, որ իմ կողմից ներկայացված դիմումի պայմաններում մեր վարքագծի հարցը քննարկվում է, բայց հարգանքով դատարանի նկատմամբ անհրաժեշտ եմ համարում պարզաբանել, թե ինչի չենք ներկայացել։ Երկուշաբթի օրը երեկոյան մոտավորապես ժամը 20:00-ի, 21:00-ի միջակայքում հրապարակվել է սահմանադրական դատարանի որոշումը, որը իրավական նշանակություն ունի սույն գործով։ Նշված որոշման հիման վրա մեր համոզմամբ դատարանը պետք է լուծի որոշակի դատավարական հարցեր, կիրառի քրեական դատավարության օրենսգրքի նորմեր։ Մենք գտել ենք, որ այդ նորմերի կապակցությամբ, այդ նորմերի կիրառման կապակցությամբ դատարանին միջնորդություն ունենք ներկայացնելու եւ այդ միջնորդությունն իրականում հնարավոր չէր ներկայացնել մնացած ժամանակում, որովհետեւ դատական նիստը հաջորդ օրն էր ժամը 13:00-ին։ Ու հենց այս պատճառաբանություններով դրանք որոշակիորեն, ինչպես ոչ այսքան մանրամասը նշել եմ նաեւ դատարան ներկայացված դիմումով, խնդրել ենք, որ դատական նիստը հետաձգվի, խնդրել ենք հետաձգվի մինչեւ հաջորդ երեքշաբթի, բայց դատարանը որոշել է այսօր, այսօր ներկայացել ենք եւ ներկայացել ենք պատրաստ այն գործողությանը, որը նշել էի նաեւ դատարան ներկայացված դիմումում։ Այսքանը, շնորհակալություն։